Tudod, mi van egy idő után, úr is, szinkrotán is, majdnem is, idens lózunk, hát, desznel, mincsev úr, görnánk, csapazán szerúestál. Most te mincsev úr, mincsev úr, csapazán szerú. Gertem, gertem, csapazán. Jó, desznem, úr, artem. Թուրքիայի վարչապետն ըստ պատմաբանի Թուրքիայում ապօրինի բնակվող հայերի մասին իր հայտարարություններն արեց հենց նույն այդ դիվանագիտությանը հատուկ, հստակ գիտակցելով, որ իր խոսքնան արձագանք չի մնա։ Նույն մտածելուկերպն է, ուրեմն ասրայելությունը, որ գիտեր, որ փող բիդի արտացներ այդ հայարությունը, գիտեր, մասնավորը լավ, հետո արդեն յետքը զիջեց, բայց ինչ գմնա, սպառնալի կգմնա։ Թուրքական պետության ամենամեծ ցանկությունն այսօր եվրոպական ընտանիքի անդամ դառնալն է։ Այդ ճանապարհին իթևս մի քանի հարցերի այդ երկրին խանգարում է նաև հայոց ցեղասպանության թեման։ Մեծ բնությունները, ինչպես գիտեք, բոլորը գուզեն Թուրքիա այդ լավ հարաբերություններ ունենալ, այդ կարևորը։ Եվ իրենց համար այդ հայոց խնդիրը քիչը փուշմն է։ Փուշմն է, բայց չեն գնալ այդ փուշը հանել։ Ինչու չեն գնա, որովհետև մանավանդ ասենք Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգներու մեջ հայերը որոշ գշիկ ունին։ Բայց եթե Թուրքիան մեր շատ վնաս դիտի բերե Եվրոպային եւ ադիգա նախորդին բոլորի ուշադրությունը նաեւ Միացյալ Նահանգների նախագահի ամենագաղտնի է։ Պատմաբան Մութասյան Օբամայի հայերեն արտասանած մեծ երկրն գնահատում է որպես ոչ ժողովրդական ճիշտ որակում։ Բոլորը գսեն ցեղասպանությունը բացի գործ, բայց ինչ ասեմ, հայերեն բարոսա մեծ եղերն։ Է մեծ եղերն ինչ է։ Հադսել է։ Մի մոնակ որ ցեղասպանություն բարը, երբ որ ցեղասպանություն դերի ունեցավ, գույություն չուներ այդ բարը։ Եվ հայերը ինչպես գվորագեին ինչ բարածը, մեծ եղայրն, իմ գազիկով կամ մեծ եղայրն մի ես է, նորեն, որը գգրկտեմ նույն բանն է։ Գամ ու այդ ցեղասպանություն բարը դի օգտագործել, բայց դժվար է։